Պարոն Ավինյան, մենք նկատեցինք օրեր առաջ երիտասարդները բողոքի ակցիա էին իրականացնում, կոչերով Արցախի նախագահին բռնենք գլուխը, ջարդենք։ Ձեր քաղաքական գնահատականը այս կոչերին, որտեղ ըստ էության սպառնալիքներ են հնչում։ Ղալացեին անում։ Ըստ ձեզ իրավապահ մարմինները այս դեպքում գործողություն չպետք է անեն, որտեղ մենք Սասնա ծառերի օրինակ ունեցել ենք, ի գործ ասեց, այսպես ասած, Ժիրայր Սեփիլյանը, եւ արդյունքում մենք տեսանք, թե ինչ պատկեր ունեցավ ՊՊՑ գնդում։ Ըստ էության թողնել այսպես անձը, ով որ նման կոչեր է արել, հիմա ազատության մեջ է։ Իրավապահ մարմինների անգործությունը այս իրավիճակում չեք տեսնում դուք։ Իրավապահ մարմինների անգործություն չեմ տեսնում, որովհետեւ տեսել եմ իրավապահ մարմինների կոնկրետ գործողություններ հենց այդ հայտարարություններից միանգամից հետո։ Անձը ազատության մեջ է, պարոն Ավինյան։ Պետք է արդեն բանտարկվեր, այսինքն վճիռը կայացվել դատարանի, որ անձը մեղավոր է եւ պետք է դատապարտվի։ Անձը ոչ է անում սպառնալիքներ հնչեցնում, պետք է գործողություն լինի, որ կոնկրետ քայլերի գնա։ Դեկարտում հավատասխան քննություն պետք է լինի եւ այդ քննությունը ցույց կտա, թե արդյունքները ինչ կլինի։ Բայց չի կարծում, որ կարող է կազմակերպված լինել այդպիսի ակցիաներ, այդպիսի բռնության կոչերը, որպեսզի նաեւ փորձեն վարկաբեկել ներկայիս իշխանություններին։ Նաեւ տարաբնույթ այդպիսի կարծիքներ են հնչում։ Այսինքն ոմանց կողմից գուցե նաև կազմակերպված է դրվել։ Գիտեք, ես այդ դավադրությունների տեսություններին հիմնականում չեմ հավատում եւ շատ դեպքերում, երբ որ մեզ թվում է որևէ պայմանավորվածություններ կան կամ որևէ ստվերակներ, գործարքներ, շատ մեծ հավանականությամբ դա ուղղակի որոշ մարդկանց ինքնագլուխ որոշումների հետևանքներն են, չմտածված, ոչ խորապես վերլուծած եւ ոչ այդքան